Աշխարհը գնալով ավելի մեծ ուշադրություն է դարձնում առողջ ապրելակերպի խնդիրներին և ամենատարբեր մեթոդներով քարոզում դրա անխուսափելիությունը։ Հայաստանում և Արցախում այդ գաղափարի հետևորդները նույնպես քիչ չեն։ Բարերի, սպորտաձևերի, տարաբնույթ խմբակների մասսայականացումը նոր թափ է ստանում մեր երկրում, ինչն իհարկե ողջունելի է։ Առողջ ապրելակերպ վարելու հետևորդներն անում են ամեն հնարավորը, որպեսզի այն դառնա մեծամասնության ապրելու հիմնական ձևը։ Բարի և սպորտային բարերի համահայկական խորհուրդը նման սկզբում դավանողներից է։ Առաջին անգամ խորհրդի և Արցախի Հանրապետության պարերի և սպորտային պարերի միության համատեղ ջանքերով մայրաքաղաք Ստեփանակերտում մեծ շուքով անց եկացվել Արցախի Հանրապետության սպորտային պարերի բաց առաջնություն, որին մասնակցում էին 5-ից 16 տարեկան շուրջ 250 պարող Կոտայքից, Արմավիրից, Սյունիքից, Երևանից և իհարկե Արցախից։ Համար 6 հիմնական դպրոցի սպորտահլիճում օրը պարային էր 8-ական։ Մրցույթին ներկա էր նաև Արցախի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասրյանը, ով իր ողջույնի խոսքում կարևորեց նմանատիպ միջոցառումների կազմակերպումը Արցախում։ Նախարարը մասնավորապես նշեց, որ երիտասարդների շրջանում առողջ մարմնում, առողջ հոգի գաղափարի ամրապնդման ուղղությամբ տարվող աշխատանքները պիտի առաջնահերթություն լինեն։ Սա առաջին արցախյան բաց առաջնությունն է, ամուսնացած են, որ Եվ այս միջոցառումները դերապաստելու որպեսի սպորտային բաները, որ Արցախում Պավոսյան արդեն նմանատիպ գործում է, իր զարգացումը հավելում է։ Չա-չա-չա, սամբա, ռումբա, իսպանական, շոտլանդական, լատինաամերիկյան, վալս, սրանք այն պարերն են, որոնցով մրցույթի մասնակիցները համայեցին դահլիճում ներկա հանդիսատեսին։ Առանձնահատուկ ուշադրության են արժանի մրցույթի փոքրիկ մասնակիցները, որոնց նման կարծես թե մեծերին յուրահատուկ պարային ոճում տեսնելը ժպիտ էր առաջացնում։ Ես 7 տարեկանից սկսել եմ պարը, և ես շատ եմ սիրում լատինաամերիկյան պարը։ Այսօր ներկայացել ենք Դանդա Վալս, Quick Step, Cha-Cha Samba Jay, Ռումբա։ Այս մրցույթից ես ունեմ շատ բարձր տպավորություններ, շատ ուրախ եմ, որ մասնակցել եմ այսպիսի ուրախ զվարճալի մրցույթների։ Ակնկալում եմ մեզ հաջողություն, որ մենք այս մրցույթում հաղթենք։ Ես զարգացնենք պատվավոր դեր։ Յուրահատուկ էր երեկոն նաև նրանով, որ աշակերտներին հնարավորություն ընձեռվեց ելույթ ունենալ իրենց մարզիչների հետ։ Իդեպ, Արցախի պարուհիներից Լարիսա Սաֆարյանն ու Մերի Ջամալյանը համայեցին մրցավարներին իրենց գեղեցիկ ու տաք լատինաամերիկյան պարով և գրավեցին առաջին պատվավոր տեղը։ Եղեցիկ ու իր տեսակով եզակի այս միջոցառման կազմակերպման իրենց աջակցությունն են ցուցաբերել Արցախի Հանրապետության կառավարությունը, քաղաքաշինության, կրթության, գիտության և սպորտի, ինչպես նաև մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարություններն ու Արցախ ՀԵԿ բաց բաժնետիրական ընկերությունը։ Բարի և սպորտային բարերի համահայկական խորհրդի նախագահ Մարիանա Մամյանի կողմից կառույցների ներկայացուցիչները պարգևատրվել են պատվոգրերով և թանկարժեք նվերներով։ Արցախում միշտ էլ ողջունում են նմանատիպ միջոցառումների կազմակերպումը, որին միշտ սպասում են և պարողները, և իհարկե հանդիսատեսը։ Հույս հայտնենք, որ դրանք կլինեն պարբերաբար։